Առաջինը ինչ մենք պետք է լավ հասկանանք, որ չի կարելի եւ սխալ է ներկայացնել կեսաբում տիրող իրավիճակը որպես ցեղասպանություն։ Նախ բարեբախտաբար պետք է ասեն, որ այնտեղ մենք զոհ չունենք։ Եթե ունենք զոհ, ապա դա կարող են լինել միայն այն երիտասարդները, ով զինակոչված են բանակ եւ բանակում տրվում են։ Իսկ խաղաղ բնակչության մեջ խաղաղ բնակչությունից բարեբախտաբար եւ սիրիական բանակը եւ հայկական կազմակերպությունները ժամանակին հասցրել են հանել ժողովրդին բացառության մի քանի ծերուկներից, շատ մեծահասար մարդ, ովքեր հրաժարվել են դուրս գալ, բայց հենց այս դիշեր Քեսաբի քաղաքապետը Չապարյան Վազգենը լուր է տվել, որ ոչ մեկին 18 հոգի են մնացած եղել, ոչ մեկը դրանցից սպանված չէ։ Ուրիշ հարց, որ տները իհարկե թալանվել են, ժողովրդը տեղահանված են եւ նույնիսկ վիդեոկա հայկական շքանշան են այնտեղ, Հայաստան Հանրապետության շքանշան են այդ տերորիստների ձեռը։ Իհարկե հումանիտար կատաստրոֆա կա։ Ժողովրդը շատ ծանր վիճակում են, կարելի ասել տեղահանված բնակվում են Լատակիա քաղաքում եկեղեցիներում, հայկական եկեղեցիներում եւ հայկական կազմակերպություններում։ Իհարկե վիճակը ծանր է, իհարկե հումանիտար կատաստրոֆա կա, իհարկե օգնության կարիք ունեն, հատկապես Հայաստանի Հանրապետության կողմից, ես դա նշում եմ հատուկ, եւ բայց կրկնում եմ, բարեբախտաբար ցեղասպանական ոչ մի բան չի եղել, մորդ չի եղել, կրկնում եմ նորից, ժողովրդին հասցրել են հանել այնտեղից։ Չեմ բացառում, որ եթե դա չարվեր, ցեղասպանություն կլիներ, չեմ բացառում, որովհետեւ մենք պետք է իմանանք, որ այդ գրուայինները, այդ տերորիստները, որը անցել են Թուրքիայից սահմանը, դրանց մեջ կան հարյուրավոր մեր հարևան ադրբեջանցիներ, եւ ոչ պատասխանով, եթե ոչ ավել, Օսմանյան թուրքեր։ Թեև գրեթե համոզված եմ, ամենայն դեպս դա դրամաբանության մեջ է տեղավորվում, որ Թուրքիայի թուրքական կողմը հրաման է տվել հայերին ձեռ չտալ, Թուրքիայի ձեռնը տու չի ցեղասպանության հարյուրամյակի նախաշեմին եւս նոր զոհեր լինեն, բայց Թուրքի բնազդը մնում է Թուրքի բնազդ, եթե տեսներ անպաշտպան հայ, կին, երեխա եւ այլի, չեմ կարծում, որ ինքը զսպեր իրեն սեփական բնազդից եւ չեր մորթիլ, չեր սպանիլ այդ ժողովրդին։ Բարեբախտաբար կրկնում եմ, ժողովրդը հանվել են եւ այդ իմաստով գոնե չեն վնասվել։ Պաշտպանության կարիք ունեն։ Սիրիական բանակը եւ սիրիական կառավարությունը անում է ամեն ինչ, որ պահպանի այդ տարածքը։ Եվ դրա եւ վկայում թեկուզ այն փաստը, որ այդ տարածքում հենց զոհվել է նախագահ, Սիրիայի նախագահ Բաշար Ասադի հոր եղբոր տղեն, որ այդտեղ տրվելիս է եղել։ Ինչն է նպատակը Թուրքիա, այստեղ Թուրքիան է գործում, մենք չպետք է հիմա ասենք, որ սա համաշխարհային, Թուրքիան համաշխարհային տերորիստների ձեռքերով գործում է այստեղ Թուրքիա։ Նպատակը կրկնում եմ, իմ համոզմունքով նա չի, որ հայերին սպանել եւ մորթել, այսօր դա գոնե այսօր Թուրքիային ձեռնտու չէ, նպատակը ուրիշ է։ Այդ տարածքում հռչակված է արևմտյան Քրդիստան, մոտ 2 տարի առաջ։ Արևմտյան Քրդիստանը Թուրքիայի գաղափարով մեծ վտանգ է առաջացնում Թուրքիային, որովհետև նրանց միացած են նաև Թուրքիայում բնակվող քրդերը։ Թուրքիան հաջողվել է Իրաքի քրդերին բաժանել դրանցից եւ դաշինք կազմել նույնիսկ Իրաքի քրդերի հետ, բայց Թուրքիայի քրդերը եւ Սիրիայի քրդերը հիմա միացած են եւ Արևմտյան Քրդիստանը թե գումարվում է Իրաքյան Քրդիստանին եւ գումարվում է Թուրքիայում բնակվող քրդերի տրամաբանությանը եւ ցանկությանը, իհարկե վնաս է, վտանգ է Թուրքիայի ներկայացումը։ Եվ իմ կարծիքով հիմնական նպատակը Թուրքիայի վերացնել այդ հաստատացողությունը այնտեղ, Արևմտյան Քրդիստանի հաստատացողությունը եւ ինքնավարությունը, որը արդեն այնտեղ կա։ Հայերի քանակը այնտեղ շատ փոքր է տոտոսային հարաբերությունը։ Հիմնականում այնտեղ բնակվում են արաբ ալևիտները
եւ քրդերը, ավելի մեծ մասը նույնիսկ քրդերը այդ տարածքում։ Եվ դրտնում եմ Թուրքիայի նպատակը իմ համոզմունքով դա է։ Մաքի դներեք, Մաքի տանադրությունում, ցեղասպանության կոնվենցիայում բռնի տեղահանումը ցեղասպանության մեջ չի մտնում։ Խոսքը դնում է այնտեղ սպանության տրոնական ազգային հավատքի կամ ազգային փոքրամասնության ներգրավիչների սպանումը։ Ցեղասպանությունը միայն ու միայն սպանության հետ կապ ունի։ Այն արտահայտությունները, որ մենք երբեմն օգտագործում ենք, սպիտակ ցեղասպանություն եւ այլ եւ այլ, դա շատ ավելի զգացմունքային հասկացողություն է, քան իրավաբանական։ Չկա այդպիսի բան։ Ցեղասպանությունը կապված է միայն սպանության հետ։ Տեղահանումը կարելի է մի քիչ անողատ է, որովհետեւ մերունդ են հանել մերունդ։ Չմնալու դեպքում դրդնում եմ, չեմ բացառում, որ կլիներ սպան ուղակի։ Մեր ժողովրդին այնտեղ կսպանեին, չդնալու դեպքում։ Բայց բռնի չեն հանել, մեր, այսինքն փախնել, փախել են, լավ, այդ ձևի ասեմ, ժողովրդը փախել է։ Հստակեց քաղաքապետը տեղեկություն է ունեցել Թուրք տեսների մեջ, որոնք զգուշացել են հայերին գնալ, այդ չի տեղեկություն տարածվել։ Գիտեք, այդ տեղեկությունը տարածվել է, բայց ուղղակի հղում քաղաքապետի ասացի վրա ես չեմ դիտել։ Այն վիդեոկադրերը, որը տարածում է, հիմա ես կուզենամ դրա մասին խոսել, աղբյուրը անպայման հենց հիմա կասեմ։ Ուրեմն աղբյուրը գալիս է ռուսական կայքից, Life News-ից։ Ես կարծում էի մինչև այսօրվա առավոտ, փնտրում էին, շատ էին փնտրում, կարծում էի, որ Ռուսաստանը ինչն է այդ աղմուկը գցում, նախ ուշադրությունը համաշխարհային մամուլի, քաղաքականության շեղել Ուկրաինայի և Ղրիմի դեպքերից, և երրորդը, որից հետո ցույց տալ օրհնություն և բարեկամական իր զգացմունքները մեր հանդեպ ցույց տալ։ Իրականում այսօր առավոտ հասցրել են պարզել միջև այստեղ գալը, Life News-ի տերը հայ է, Աշոտ Գաբրելյանովը, որը հիմա ես դժվարանում եմ ասեմ ինչ սկզբունքներից է և ինչ դրդումներից է այդ հայլին դիմել, այդ կեղծ վիդեոները, քանի որ ինքը ընդդիմական կայք է համարվում Ռուսաստանում, ուրեմն ես համարում եսպես, արջի ծառայություն է փորձել իր կարճ խելքով, իր ոչ հեռանկարային, ինչ որ չեմ անում, նպատակներով, և դա եղել է ուղղակի իմ խորին համոզմունքով, հիմա դա եղել է ուղղակի արջի ծառայություն, իսկ եթե այդ բառերը պետք է գրեք, եւ Գաբրելյանովը հայերեն լավ չի գիտի, ռուսերեն գիտի, ես ասեմ ռուսերեն այդ արտահայտությունը, «Услужливый дурак хуже врага»։ Ահա, եթե բան անենք, մարդ, որ ունի միլիոններ, դա դեռ միշտ չի, որ խելքի նշան է, որ այդ մարդը խելուք է։ Դրա համար ես եւս մեկ արգամ կդրդնեմ, «Услужливый дурак хуже врага»։